Արմավիր քաղաքի Անդրանիկ Օզանյանի անվան թիմ 5 հիմնական դպրոցում հոկտեմբերի 19-ին անցկացվեց Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական նախադպրոցական հիմնարկ 2015 թվականի մրցույթի երկրորդ փուլը։ Մրցույթը անցկացվում 3 տարածքային մարզային և հանրապետական փուլերով Հայաստանի Հանրապետության 39 համայնքներում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ստեփանակերտ քաղաքում։ Արմավիրի մարզի տարածքային փուլն անցած Բաղրամյանի տարածաշրջանի Լեռնագոգ Միասնիկյան Արգինա համայնքների, Արմավիրի տարածաշրջանի Արմավիր քաղաքի թիվ 8 հիմնական դպրոցի նախակրթարանի, Գետաշեն և Արգավանդ համայնքների նախակրթարանների, Էջմիածնի տարածաշրջանի Արշալուս, Հայթաղ և Աղաշապատի թիվ 7 հիմնական դպրոցների նախակրթարանների թիմերը միմյանց հետ էին մրցում առաջին տեղի համար, ինչը հաղթողի հնարավորություն կտա մասնակցելու հանրապետական եզրափակիչ փուլին։ Պորտլանդիան կազմակերպում է առաջին անգամ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն նախադպրոցական հիմնարկ, ուրեմն անցեկացում նախադպրոցական կազմակերպությունների միջև։ Մենք ունենք արդեն 3 տարածաշրջանների հաղթողները, առաջինից երրորդ տեղեր գրավողները, որոնք այսօր պայքարելու են առաջին տեղի համար մարզում, և հաղթող թիմը վաղը և մյուսօրը կմասնակցի հանրապետական փուլին մրցույթի։ Ունենք մենք 3 տարածներից 3-ական առաջինից երրորդ տեղեր զբաղեցնող թիմերը, ովքեր հիմա կմրցեն, իսկ առաջին տեղը վաղը կմասնակցի հանրապետական փուլին։ Առաջին փուլի հաղթողներին տրվում են 100,000, 80,000, 60,000 ըստ հերթականությամբ առաջի, երկրորդ, երրորդ տեղերի համար գումար, որը ծախսվելու է սպորտգույք ձեռքբերելու նպատակով։ Երկրորդ փուլին, ուրեմն, գումարը 100,000, 120,000, 140,000 երրորդից առաջի տեղերին, և գավաթներ և հանրապետական փուլին մասնակցելու ուղեգիր։ Ուշանում են հիմնարկները, որոնք օգտագործելու են սպորտգույք ձեռքբերելու համար։ Մրցույթն անցկացվում մի քանի նպատակներով, որոնցից մեկն է նախադպրոցական երեխաների առողջության ամրապնդում, առողջապրելակերպի ձևավորման գործում, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի դերի բարձրացում։ Երկրորդ անգամն ենք մասնակցում Սպորտլանդիային, մեծ տպավորություններով մեր երեխաներին փորձում ենք ինչ-որ բանով, ինչ-որ քայլով առաջ տանել։ Ըստիս շատ մեծ նշանակություն ունի երեխաների համար, քանի որ մեր երեխաները չէին մասնակցել ոչ մի Սպորտլանդիայի, մեր մանկապարտեզը երկրորդ տարին է ինչ աշխատում է, չունի փորձ, չունի, մեր երեխաները նույնպես չեն մասնակցել ոչ մի Սպորտլանդիայի, թեկուզ ոչ մի մրցույթների։ Ես գտնում եմ, որ շատ լավ է, շատ մեծ նշանակություն ունի։ Մենք ներկայացնում ենք Արմավիրի համար 8 հիմնական դպրոցը, դպրոցի նախակրթարանը, գտնված երաս նախակրթարանի սաներն են մասնակցում այսօրվա միջոցառմանը, Սպորտլանդիա է, որին նաև պատրաստվել են մեր դպրոցի երեխաները, ով է ամենաճարպիկը և ամենաուժեղը։ Մրցույթը ինքնին շատ հետաքրքիր է և բոլորն են ոգևորված, և երեխաները, և ուսուցիչները, և նաս ծնողները հատկապես։ Եկել ենք մասնակցելու և հույս ունենք, որ անպայման կհաղթենք։ Առաջի անգամ ենք մասնակցում, այո, մենք աստղիկների խումբն ենք, ամեն ինչով պատրաստված ներկայանում ենք այսօր այստեղ։ Ժյուրի անդամների գնահատմամբ, որոնց թվում էին թիվ 5 հիմնական դպրոցի տնորեն Մաշա Իվանյանը, Արմավիրի մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության կրթության բաժնի պետ Նայիրա Սարգսյանը, երկրորդ մարզային փուլում երրորդ մրցանակային հորիզոնական զբաղեցրեց Գետաշենի միջնակարգ դպրոցի նախակրթարանը, երկրորդ տեղ Միասնիկյանի նախակրթարանը, իսկ առաջին պատվավոր մրցանակային տեղ զբաղեցրեց Լեռնագոգ համայնքի մանկապարտեզը, որը կներկայացնի մարզը արդեն եզրափակիչ հանրապետական փուլում։ Առաջին, երկրորդ և երրորդ մրցանակային տեղեր գրաված նախադպրոցական հիմնարկներին հանձնվեցին նաև գավաթ և հավաստագիր։ Մրցաշարի գլխավոր մրցավարն է Արմավիրի մարզի թեթև ատլետիկայի ֆեդերացիայի հիմնադիր նախագահ, Հայաստանի Հանրապետության հանրապետական կարգի մրցավար, Հայաստանի Հանրապետության ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պատվավոր աշխատող Կարապետ Կակոբյանը։